Արևմտյան Հայաստանի Հանրապետության պետական հեռուստական լրու հերթական թողարկումն է բարևցիզին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության վիրալ քաղաքացին արժանացած է Բողոսնու Պարի անվան շքանշանին։ Արցախցին մտավախություն ունի, որ Արևելյան Հայաստանի քաղաքացիություն ընդունելով կնափակվել Արցախ վերադարձ հեռանկարը։ Արտակ Պետրանյան։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու կառավարությունը գծած է փակում ֆրանսիական աջակցությունը։ Իսլամացած հայեր հայկական ինքնություն։ Մշակութային ցեղասպանություն։ Երաշտության Սուրբ Գիրագոսի գամաներ ունենք։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Արմեն Աբրահամյանի 2020-ի համար 91 հրամանագրին համաձայն Արևմտյան Հայաստանի վիրալ քաղաքացիները կարժանանան Պողոսնու Բարի անվան քաղաքացիական շքանշանի։ Այս շքանշանը կդրվի այն անձանց, ովքեր իրենց ակտիվ մասնակցությամբ ու նվիրումով նպաստած են Արևմտյան Հայաստանի գայացման ու զարգացմանը, մասնավորապես մշակույթի, թիվանագիտության, սպորտի և այլ բնագավառները։ 2024-ի 14-մարտ Պողոսնու Բարի անվան քաղաքացիական շքանշանին արժանացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության փոխնախագահ Սիմոն Դարունյան։ Աբսուրդը վտանգավոր է պնդել, որ Արցախայությունը չի ցանկանալ Արևելյան Հայաստանի քաղաքացիություն ընդունել Հայաստանի զինված ուժերը ճարայելու նպատակով։ Արցախի նախկին պետնախարար Արտակ Փեքլարյան իր միկրոբլոգը նշած է, որ հոկտեմբերին հազարավոր արցախցիներ ցանկացած են մտնել զինծառայության, բայց անոնց մերժած են, ստիպելով ընդունել քաղաքացիություն։ Վստահ են, որ գարիկ պարագային անկախ իրավական կարգավիճակին արցախցիների ճնշող մեծ ամասնությունը զենք վերցնել պաշտպանել հայոց հայրենիքը։ Առաջիկա տարիներին արցախայության շրջանը ժամկետային զինծառայության տարիքին տղոս թիվը չի գերազանցելու քանի մահազարը։ Հետևաբար Փաշինյանի փաստարկի տրամաբանությունը հասկանալի չէ, թե ինչու ժողովրդի մնացած քերագշտրու մասը չի ցանկանում ընդունել քաղաքացիություն, եթե իրենց ընտանիքները ժամկետային զինծառայության տարիքին տղակ չկան։ Իրականը բացի մասնի սոցիալական բնույթի մտավախություններին ճշող մեծամասնությունը մտավախություն ունի, որ Արևելյան Հայաստանի քաղաքացիությունը ընդունելով կնայ փակվել Արցախ վերադարձին հեռանկարը։ Ուստի եթե ցանկնակ, որ արցախցիները զանգվածաներին ընդունեն Հայաստանի քաղաքացիություն, ապա պետք է ապահովել մեր հավաքական վերադարձի քաղաքական պահանջն ու քայլերը Հայաստանի կողմը։ Արցախցին ցանկնա ապրել Արցախի մեջ անվտանգ ու արժանապատիվ երբով եւ պետք չէ լրացուցիչ շփով հարվածին տակ դնել այդ հնարավորությունը։ Պետք է խիստ զգուշ դար արցախցիներու հանդեպ լրացուցիչ պատասական տրամադրություններ խթանելու հարցով, խուսափելով անհիմն ու հարստական ընթարացումներին։ Ամերիկյան կառավարությունը 2 միլիոն դոլարով կճադած է փակվին հատկացվող ֆինանսական աջակցությունը Վաշինգտոն, սակայն չի հստակեցնել, արդյոք նման որոշումը բնորոշված է փակվին ռազմական աջակցություն արգելող 97-րդ դրացմամբ կփոխանցել Թուրան կորցակալությունը։ Լրատվամիջոցը վկայակոչելով Ամերիկայի Միացյալ Նահանգներու պետ քարտուղարին տեղակալ Ռիչ Վերմայի հայտարարությունը կնշել, որ հաջորդ տարվա համար Ամերիկայի Միացյալ Նահանգներին կառավարությունը մտադիր է հստակեցնել 12.5 միլիոն ԱՄՆ դոլար, որը նստ Պաշտոնիայի կներառի աջակցության տնտեսական աճին, Տուրիևարին Լայմանը, Անգլիայի ուսուցմանը, քաղաքասարակության ու անկախ մեդիային, ինչպես նաև իրավապաշտպանական կազմակերպություններուն ու դարաշրջանների խոսության և վստահության հասնելու միջոցառումներում։ 1992-ին ընդունված ազատության աջակցության ակտի TV 107 ենթաբաժինը Վաշինգտոնին կարգել է փակվին ռազմական օգնություն տրամադրել, սակայն 2001-ի 11 սեպտեմբեր ԱՄՆ-ին վրա Հաբեկչական հարցագում են ետք Միացյալ Նահանգներու նախագահները մինչև հիմա կասեցուցած են փանաձևը հագահաբեկչական գործողություններ իրականացնելու նպատակով։ Այդ գործողությունները Աֆղանստանի մտակարարումներու համար կօգտագործվեն նաև փակվին տարածքը, սակայն Աֆղանստանին ամերիկյան զորքերը դուրս բերել են ետք փակվի գործոնը թուլացած է։ Հաստարի TV 107-րդ արգելքը դեռ չի գասեցված։ Փռնի կրոնափոխված հայերու շրջանը տեղի ունենան տարատեսակորց ընթացներ, որոնց մեքանիզմին արժան են հատուկ ուշադրություն։ Ադոնս թվին կպատկանե քրիստոնեության վերընդունելու կամ կրոնաթարցման երևույթը, ըստ խնդրի կգտնվի նաև թուրքական տարբեր կառույցների ուշադրության կենտրոնը։ Եվ հատուկությամբ աշխատանքները կդարվի մասնավորապես թուրքական իշխանությունների նախաձեռնությամբ։ Վերջին տարիներին հանգամանալից հետազոտություն է կատարած իսլամին հրաժարված և այլ կրոն հիմնական քրիստոնեություն ընդունած քաղաքացիներու մասին։ Խնդիրը քննության է առնված նաև միսիոներական շարժման ակտիվացման համաձայն ներգրավված է, թե բռնազատված Արևմտյան Հայաստանի մեջ եկեղեցի վերածված քանի տուներ կան, քանի ավետարան է բաժանված մարդոց և այլն։ Այսօրով փորձած են պատասխանել նաև հավական աշխուժ քննարկվող քրիստոնեություն ունեցող թուրքեր խնդրին, և ի վերջո եկած են եզրակացության, որ գրոնափոխվածներու քերակշիռ մասը ոչ թե թուրքեր են, այլ բռնազատված Արևմտյան Հայաստանի մեջ ապրող բնիկներ՝ հայեր։ Արևելյան և Արևմտյան համշեցիներու բաժանումը մեծ մասամբ լեզվական ֆակտորին վրա է կատարված, լեզուն ինքնության բնորոշման ամենակարևոր ցուցիչները մեկն է։ Սակայն երբ խոսքը գերթա Արևելյան և Արևմտյան համշեցիներու մասին, ապա չափորոշիչը բավարար չի ասում բերուն տարբեր ինքնություններ որակելուն համար։ Պաճառն այն է, որ որպես Արևմտյան համշեցի բնորոշվող խումբի լեզվի մնացուկներ ապաստան են գտած Թուրքիայինին մեջ, բացի այդ Արևելյան համշեցիներու հետ ունին համատեղ անցյալին ընկալում և համատեղ մշակութային արժեքներ։
Փավարարտվյալներ չկան, թե Արևմտյան խումբը կոչված համշեցիներու լեզուն երբե վերացած, սակայն վրշվակացությունը ենթադրություն ելնելու առիթ կուտան։ Ադվոկատները մեկը Ռուդի Գերբինգը հալոզի մեջ բերում նա աշխարհագետ Կարլի Թերեն։ Իրենց մեջ, ինչպես ին ժամանակները, թերևս պահպանած են քրիստոնեական մշակույթը և լոգարտակնապես կհետևեն Ղուրանին։ Անոնց կանայք հայերեն զատալեզու չեն քիթեր։ 19-րդ դարի գեսերուն պատկանող վկայություն է։ Անկասկած համշերի մեջ կգտնվի նաև մարդիկ, ովքեր երբեք համշերներեն չեն խոսած, որովհետև գիտեն, որ Օսմանյան ժամանակաշրջանը համշերի մեջ այլ ընտանիքներ են բնակեցված։ Հետևաբար, որպես առանձին ինքնություն հանդիսացող համշերցիները և այդ բնակավայրը բնակվելու պատճառով միայն համշերցի կոչված բնակիչները այս աշխարհագրական շրջանը միասին են ապրած։ Երկվորներու և դեղասների միջև եղած փոխազդեցություն ու լարվածությունը մեկը լուսումնասիրության առարկա է։ Բավարարվենք փոխազդեցության մեկ օրինակով՝ Ատա Աբդուլհամիդ II-ի ժամանակաշրջան փաստաթուղթը, որը մեջ գասվի, որ պատվիրած են հաջողողու Թայի արձի Իդրիոգլու Դուրսուն, Չեվի Բյոգլու Իսմայել կվկայ է, որ ամեն մասին, որ տեղը շրջանը բնակվող որոշ ընտանիքներ և ռուս-թուրքական պատերազմի ետք բնակեցված քանի ընտանիքներ մուսուլման են եղած, և տեղական ղեկավարները պետք է գործեին հաշվի առնելով այս հանգամանքը։ Արցախի Շահյանի շրջանի Ծարքյուղին մեջ ադրբեջանցիները հավանաբար ոչնչացուցած են 12-րդ դարի հակական խաչքարը։ Կհայտնի Արևելյան Հայաստանի կրթության նախարարության գիծ պատվամշակութային ժառանգության գիտահետազոտական կենտրոնը։ Ինչպես կհայտնի կենտրոնը, վկայակոչելով համացանց հրապարակված լուսանկար, ադրբեջանցիները գյուղի մեջ ավերած են արցախյան պատերազմի ժամանակ զոհված հայ զինվորների ու հիշատակի նվիրված հուշահամալիրը։ Գյուղին անդրադարձած է նաև 1224-ին խաչքարը։ Սուրբ Գիրագոս եկեղեցով վերանորոգումը միայն տաճարի վերակենդանացումն ավելին խորհրդանշ է։ Երկար տարիներ անդերությամբ մատնված եկեղեցվոյի հիմնը վերակառուցելու գաղափարը զանազան շրջանակներու կողմեն տարագուսանքով դիմավորված էր։ Գսեն, թե ինչ է գծառայել ժողովուրդ ունեցող եկեղեցի մկառուցումը, ասա հարցումը երկու հետևանք ունեցավ։ Նախ տեսանք, թե եկեղեցի վերապատրաստումով իհայտ եկան և համախմբվեցան բազմաթիվ հայեր, որոնք նախապես ամբողջովին տահանջատված էին։ Հասարթանակը եկեղեցին վերագերտելու ուխտասներուն համար, հաջորդող կանեմը դարիներուն ամիտա մատնվեցավ քաղաքացիական կռիվներու ավերներին։ Ադժբախտություներու բաժինը ստացավ նաև Սուրբ Գիրագոս տաճարը։ Այս անգամ ավելի սրբաբխտությունը գասեցնելու համար ավելի լուրջ ներուժ մնալ քաղաքին մեջ, որը հետևանքով կատարվեցավ եկեղեց հոնորոգությունը և ոծումը։ Հիմա այլևս Սուրբ Գիրագոս թե օխտատեղի է, թե մեկտեղման վայր և թե մշակութային կենտրոն։ Այսպես հայազգի երկան ու երաժիշտ Ստեփան Եփրեմյան հատուկ համերգով ներգրավեց հայաստանյան ընդդիմումները։ Արգելված սերենադ խորագիրով հաղորդման ընթացքին բաստարին վրա ցոլացին նաև վերջին դարիներու համայնքական ապրումները, քաղված տեսանյութերը, որոնք հալեր փայլ տվին Կոմիտաս վարդապետի Սայադ Նովայի և Արամ Տիգրանի քորցերեն փախկացած երաշտական համերգին։ Դրա ավարտին կունկնդրինք համշեն հայկական երաշտություն, մացեք բարյավ։Sirunas egolim diye, zaman agaz domaz.